Նանակակաբաձեմ թավար պրոգուրորս ու անում էրաբիշույլիս դա գիտխաս տխոս, Նանակակաբաձեմ անում էրաբիշույլ սիսկլի սամարլիս դանաշավուլիս նիշնվի շեմցուել ինպորմացիս գարձել էվ շետանաշավուլիս Ախերխես. Մե մի լոց խադորով ես արես սրուլի պրովոկացիա միսի մխրիդան անում ծտելու բայի միսիրով մի զիտոս սազոգատու է բա ամդղես իմ դրով ձալիանք արգադիցի անրով. Արավին իկ գարդա խութի եկուսի կացիսա, արավին իկ արշե իկրիվ է բա, ես են եձեպ են ռաղաց փոր մասրիթիթաց չել է բա սազոգադոյպ ես ինտերեսի գամոյիցույոն, իդերդ խողտխող ոյլաս թավի շեիկավոն ամդղես այմ ակցիազեմի սուլի